Եկեք արձանագրենք, որ եթե մենք ակնկալում ենք որևէ գործընկերոջ, ռազմավարական թե ոչ, աջակցությունը, ապա դուք իրավունք ունեք այդ ակնկալել, իրավական, քաղաքական, բարոյական այդ իրավունք ունեք, եթե դուք նախ եւ առաջ ամեն ինչ անում եք, որպեսզի ձեր պետականության, ձեր ինքնիշխանությունը պահպանեք. Բայց եթե դուք այդ բանը չեք անում, ի՞նչ իրավունքով եք ուրիշի պանջում։ Եկեք համաձայնենք սա, հետևաբար։ Ես կարծում եմ այս ընտրությունների որպես արդյունք արձանագրում եմ նաև սա, որ Հայաստանը, Հայաստանի ժողովուրդը ինքնակամ իրեն զրկեց իրավական, քաղաքական, բարոյական որևէ իրավունքից իր պարտներներին, իր գործընկերներին ռազմավարական թե ոչ պանջներ ներկայացնելու։ Ես սա շատ կարևոր եմ համարում։ Որովհետև հիմա ուզում ենք մենք դա, չենք ուզում, մեր դուրը գալիս է, չի գալիս, մեզ այդպես են գնահատում, մեզ այդպես են ընկալում։ Մենք այլևս այս տարածաշրջանում գործում չենք, մենք այս տարածաշրջանում մեզնից ոչինչ չենք ներկայացնում։ Ինչ էր զասպանությունը։ Զասը ըստ էության նույն բանն է, այլ կերպ ասում։ Կոպիտ ասած ինքը ասում է, տեսեք, բանը Տաջիկստանի սահմանի վրա, Տաջիկստանի սահմանի վրա լարվածությունը, իսկ այն Ռուսաստանը եւ Հավկը սկսեց արձագանքել։ Ինչու՞, գիտեք, որը տարօրինակը գիտեք որնա։ Ես ժամանակին ասել եմ այդ մասին։ Այս սպառնալիքները, որ կրում են Հավկ միջինասիական երկրները, Աֆղանստանից եկող, այս սպառնալիքները վտանգ են իրենց ներկայացնում, բայց այս սպառնալիքները, այսինքն այդ արմատական իսլամը, հա, կամ այդ Թալիբանի այդ շարժումը, նրանք այդ երկրներից որևէ պետության, որևէ մեկի պետականությանը սպառնալիք չեն։ Կարող է իշխանություն փոխվի Ուզբեկստանում, կամ Տաջիկստանում, կամ Ղրղստանում, բայց պետականությունը, պետությունը, պետականությունը այդպես նրանք չեն կորցնի։ Հայաստանի պարագան բոլորովին այլ էր։ Մեր կոնֆլիկտի ամբողջ իմաստը հայոց պետականության կործանումն էր։ Ահա որակական տարբերությունը։ Ահա թե ինչու ես ապշած եմ, իհարկե ԶԱՍ-ը իսկույն արձագանքում այնտեղ, որտեղ այնտեղ հասկանում է, այնտեղ կան պետություններ, կա պետականությունը պահելու ինստիտուտներ, եւ նրանք պատրաստ են իրենց կարողությունով դիմագրավել, ԶԱՍ-ը ասում է, հապնել պատրաստ է ձեր կողքին կանգնել, բայց այստեղ չկա այդ պետությունը, չկա այդ պետականությունը, չկան այդ ինստիտուտները, հետաբար պահանջ ներկայացնել Հապկին կամ որոցը մեկին անիմաստ է, սա մեկ։ Երկրորդը պետք է անկեղծ լինենք, Հապկը կանգնած է պատմության քննությունը բռնելու անհրաժեշտության առջև, լինել չլինելու հարցն է Հապկի, ուստեղ Ռուսաստանը պետք է մտածի, որտեղ Հապկը նախևառաջ Ռուսաստանն է պետք։ Ես կարծում եմ, որ Հապկը պատրաստ չի, որպես կառույց պատրաստ չէ պատմության այդ բարդ քարուղիներում քննություն բռնելու։ Չէ, ընդհանրապես, տեսեք, Տաջիկստան որոշվում է, այսինքն կապված նրանց թե ինչ գործունեություն ունեն, այո, ես վերջի զարդ միջնաշային իրանք բոլորը, այսինքն ստերության Հապկը կանգնած է, ինքը կենսունակ կառույց է, իր անդամների անվտանգությունը ապահովելու երաշխավոր թե ոչ, զարգացումները ցույց են տալիս, որ նա պատրաստ չէ նման հարցադրումներին, նա պատրաստ չէ նման զարգացումներին։ Տաջիկստան, Կիրգիզիա ռազմական բախում սահմանային Հապկը պատրաստ չէ նման կարգավորումներին։ Սա խոսում են մասին, որ ինքը Ռուսաստանը պատրաստ չէ։ Սա պետք է մենք արձանագրենք։ Հետաբար, եթե ինձ որևէ հարցնի, հարց, որովհետև մեկը հարցնի, թե ընդհանրենք մեր անվտանգային կամ այլ հարցերում համագործակցության առումը ում հետ համագործակցության, ես կասեմ, միայն Ռուսաստանը, մնացածը դուրս չունենք։ Հատկա Ռուսաստանի խնդիրը, եթե կնսունակ կմնա, կմնա, եթե չի մնա, թող Ռուսաստանը որոշի։ Ես այդ կարծիքին եմ։ Ես օրինակ այլևս որևէ մեկի խորհուրդ չեմ տա դիմել Հապկին։ Այսինքն Հապկ ասելով մենք հասկանանք մեր Ռուսաստանը ընդհանրապես Հապկ չէ։ Ես ասում եմ ավելի լավ խոսենք մեր Ռուսաստանի մասին։ Ռուսաստանի հետ եւ Ռուսաստանի մասին։ Որտեղ ակնհայտ է, որ եթե այս տարածաշրջանը ունի շահեր, այդ ունակ այս շահերը լավ բաթ, բայց իրականացնում է Ռուսաստանը։ Հապկ անդամ պետությունները ինչքան էլ ուզում եք ասել չարժի այդ թեման պայքարը, շատ զգուշորեն հանգիստ պետք չի դրա մասին դեմ խոսել, բայց առանձնապես ոգևորվել ու պահանջներ ներկայացնել պետք չի։ Ես կրկնում եմ, առավել այն դեպքում, երբ որ մենք ինքներս տանուլ ենք տալիս մեր պետականության համար կմղվող պայքարը։